համար մեծ պատիվ է ողջունել ձեզ Երևանում, Հայաստան-Եվրոպական միություն գագաթաժողովի շրջանակներում։ Այսօր մենք ևս մեկ քայլով որակապես նոր մակարդակի ենք բարձրացնում Հայաստանի և Եվրամիության European Union. հարաբերությունները և պատմության մեջ առաջին անգամ Հայաստանի Հանրապետությունը և Եվրոպական միությունը անցկացնում են երկկողմ գագաթաժողով։ Մենք արդեն առիթ ունեցել ենք քննարկելու, որ այս նախադասությունը արդեն իր մեջ շատ մեծ և կարևոր իմաստ է պարունակում, որովհետև երբ որ մենք երկկողմ փոխադարձաբար այսօրվա գագաթաժողովը անվանում ենք առաջին գագաթաժողով, դա նշանակում է, որ ենթադրվում է նաև երկրորդ, երրորդ և հետագա գագաթաժողովների անցկացումը։ Ես կարծում եմ, որ այստեղ խնդիրը միայն անվանումը չէ, այլև այն, որ մեր հարաբերություններում արդեն իսկ ձևավորվել է այնպիսի ծանրակշիռ օրակարգ, որը արդեն իսկ կանխատեսելի կերպով առաջիկայում անհրաժեշտ է լինելու քննարկել հենց գագաթաժողովների մակարդակում, իհարկե դրանց արանքում ենթադրելով, որ անհրաժեշտ է ունենալ բավականին մանրամասն և ծավալուն աշխատանք, ինչը և մինչև հիմա արվել է։ Ես ուզում եմ ձեզ ողջունել Եվրամիության պատվիրակությանը, Եվրոպական հանձնաժողովի նախագահի և Եվրոպական միության խորհրդի նախագահի գլխավորությամբ այս պատմական իրադարձության առիթով։ Մենք իհարկե նեղ կազմով արդեն առիթ ունեցանք քննարկելու հարցերի բավական լայն շրջանակ և ուրախությամբ եմ արձանագրում, որ մեր օրակարգի բազմաթիվ հարցերի վերաբերյալ մենք ունենք ընդհանրական դիրքորոշումներ և ունենք ձևավորված ըմբռնում։ Սա նշանակում է, որ պատշաճ մթնոլորտ է առկա, որպեսզի մենք կենտրոնանանք օրակարգի իրականացման, իրագործման վրա և նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել այս ընթացքում Եվրոպական միության մեզ ցուցաբերած աջակցության համար, մասնավորապես ժողովրդավարական բարեփոխումների և ինստիտուցիոնալ բարեփոխումների ոլորտում։ Ես բազմիցս առիթ եմ ունեցել ասելու, որ ժողովրդավարությունը մեզ համար հանգամանքների պատահական բերում չէ, այլ ռազմավարություն է, որը գիտակցաբար որպես որոշում որդեգրված է Հայաստանի Հանրապետության ժողովրդի կողմից, բայց նաև ուզում եմ էլի անդրադառնալ մի շատ կարևոր թեմայի, որի մասին խոսեցի նաև երեկ Հայաստանի աջակցման խմբի նիստի ժամանակ։ Իմ գնահատականն այն է, որ բոլոր այն բարեփոխումները, որ հնարավոր էր իրագործել հենվելով միայն քաղաքական կամքի վրա, այդ բոլոր բարեփոխումները իրականացված են։ Բարեփոխումների հետագա ընթացքը ապահովելու համար անհրաժեշտ է ինստիտուցիոնալ և օրենսդրական և փորձագիտական որոշակի ավելի մեծ ներդրում և այս առումով իհարկե Եվրամիության հետ մեր համագործակցությունը շատ կարևոր է և ես արդեն իսկ կարող եմ շնորհակալություն հայտնել մեր գործընկերներին այս հարցում մեզ աջակցելու համար, սկսած դատական իշխանության անկախության երաշխիքների հետ կապված խնդիրներից, շարունակած ամենատարբեր, այդ թվում հիբրիդային մարտահրավերների դիմակայելու հարցով, որը իհարկե նաև մեր օրակարգի խնդիր է։ Ես մի քանի անգամ էլ առիթ Եվրոպական միության և Եվրոպայում տեղի ունեցած քննարկումների ժամանակ առիթ ունեցել եմ տեսնելու, որ նաև ապատեղեկատվության տարածումը, ատելության խոսքի տարածումը սոցիալական ցանցերում և նաև երբեմն մամուլում ինքը խնդիր է նաև Եվրամիության շատ երկրների համար և մենք այսօր առերեսվում ենք այդ պրոբլեմի հետ և իհարկե մենք հույս ունենք, որ այստեղ ևս Եվրոպական միությունը մեզ աջակցություն կցուցաբերի փորձի փոխանակման կամ այն գործիքները, որոնք արդեն ներդրվել են Եվրոպական միությունում, այդ գործիքների բովանդակության շուրջ ավելի մեծ հասանելիություն ենք ակնկալում Հայաստանի Հանրապետությունում դրանք կիրառելու համար։ Կրկին ողջունում եմ և շնորհակալություն այսօրվա պատմական իրադարձությունը համահեղինակելու համար։ Dear Prime Minister, Deputy Prime Minister, Մեծարգո Ministers, վարչապետ, փոխվարչապետ, allow me to նախարարներ, start թույլ տվեք on սկսել behalf of the European Union Եվրոպական միության to thank անունից you once again շնորհակալություն հայտնելով for ձեզ your կրկին ևս warm մեկ անգամ hospitality. ձեր ջերմ Yesterday հյուրընկալության համար։ we had a Երեկ very մենք historic շատ momentum պատմական with the պահ first ապրեցինք meeting of the առաջին European անգամ political community. Եվրոպական But քաղաքական today համայնքի we have a գագաթաժողովը new, անցկացնելով։ very important Այսօր story. երկրորդ կարևոր պատմական Summit between իրադարձությունն the է տեղի European ունենում։ Union Երբևէ առաջին and գագաթնաժողովը Armenia. Եվրոպական This միության և sends a Հայաստանի clear signal միջև։ Սա հստակ about ազդակ է how the European Union առ այն, wish to թե engage with ինչպես է Armenia. Եվրամիությունը ցանկանում Now Armenia հարաբերություններ is living a new կառուցել moment Հայաստանի հետ։ of Հայաստանը peace, նոր of ժամանակահատված է consolidation of your ոտնակոխել democratic խաղաղության, regime. ժողովրդավարական ռեժիմի And this, of կոնսոլիդացիայի, course, և սա is իսկապես the անշուշտ good environment լավ միջավայր է develop ստեղծում our զարգացման, bilateral մեր relationship. երկկողմանի հարաբերությունները զարգացնելու The համար։ strategic agenda for the Ռազմավարական European Union օրակարգը Armenia Եվրոպական partnership միություն-Հայաստան was գործընկերության adopted last որդեգրվեց December. անցյալ դեկտեմբեր And ամսին, since then, և այդ we are օրվանից ի վեր մենք been strengthening ամրացնում ենք our և ամրացնում relationship. էինք մեր We are հարաբերությունները։ also working Մենք նաև very աշխատում closely ենք սերտորեն on security and defense, անվտանգային և պաշտպանության from ոլորտներում, European Peace Facility, Եվրոպական joint խաղաղության efforts գործիքի against շրջանակներում hybrid համատեղ threats. ջանքեր կիրառելով As you know, խառնածին հիբրիդ the սպառնալիքների European դեմ։ Union Ինչպես գիտեք, Partnership Եվրոպական mission միության that was decided գործընկերության last առաքելությունը last April, հաստատվեց անցյալ and ապրիլ that ամսվա aims to ընթացքում strengthen և նպատակ է Armenia's հետապնդում democratic ամրացնել Հայաստանի resilience is a ժողովրդավարական tangible sign դիմակայունությունը of և our սա shared շոշափելի commitment to առավաճ է address մեր common համատեղ challenges. հանձնառությանը And of course, դեմն for us առնել it's very համատեղ important to protect the մարտահրավերներին։ freedom Մեզ of համար կարևոր Armenian է պաշտպանել people հայ to choose ժողովրդի their ազատությունը, own ընտրելու destiny. իր իսկ And ճակատագիրը։ you can count Եվրամիությունը, on us դուք կարող եք to ապավինել work together մեզ, and to միասին develop անցնելու այս ուղին together our և common միասին destiny. Armenia ոտնակոխելու մեր is a key pillar ընդհանուր in ճակատագրի our ուղին։ relationship Հայաստանը with the South Caucasus, Հարավային Կովկասի հետ մեր հարաբերություններում անկյունաքարային դեր ունի interconnect և նաև Europe փոխկապակցում է through the Եվրոպան South Caucasus, Հարավային Caspian Կովկասի Sea, միջոցով դեպի Central Կասպյան Asia. This ծով is և the history Կենտրոնական of our Ասիա։ regions, Սա է and մեր this will be also the future տարածաշրջանների պատմությունը և of սա է նաև our region. ապագա։